Լամինատների նշված տեսականում 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 2499 դրամից։ Մանրամասները idealsystem.am։ Շնորհակալություն, հարգելի պարոն Գաբրելյան, Տիկին Վարդանյան, հարգելի գործընկերներ։ Ես կներկայացնեմ 2025 թվականի պետական բյուջեի նախագիծը կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության մասով, որը ներառում է կրթության, գիտության, մշակույթի, սպորտի և երիտասարդության ոլորտները։ Ինչպես արդեն իսկ պարոն Հովանիսյանը նշեց, հաջորդ տարվա համար նախատեսված է 362 միլիարդ 600 միլիոն դրամ, որը 4.7%-ով գերազանցում է 2024 թվականի համար պլանավորված բյուջեն, որը հիշեցնեմ նախորդ տարվա, այսինքն 2023-ի համեմատ արդեն իսկ ավել էր 38%-ով, ինչ նշանակում է, որ մենք տեսնում ենք, որ այս ոլորտին ուղղվող ծախսերի շարունակական աճի միտումը պահպանվում է և դրանով իսկ հնարավորություն է տալիս, որպեսզի մենք ավելի մեծ թափով իրականացնենք այն բարեփոխումները, որոնք արդեն իսկ մեկնարկած են տարբեր ուղղություններով։ Կապիտալ ծախսերի համար նախատեսված միջոցները ուղղվելու են մի քանի խոշոր ծրագրերի, մենք շարունակում ենք իրականացնել 300 դպրոցների և 500 մանկապարտեզների ծրագիրը, այստեղ կուզեի մի քանի հիմնական ցուցանիշ նշել, մենք օրեր առաջ էլ կառավարությունում այս ծրագրի վերաբերյալ հերթական քննարկում ունեցանք, որտեղ մի քանի ամփոփ ցուցանիշներ ներկայացվեց։ Մասնապես կուզեի ձեր ուշադրությունը հրավիրել այն հանգամանքին, որ 1991-ից 2017 թվականների ընթացքում Հայաստանի Հանրապետությունում 192 դպրոցներ են կառուցվել, ընդ որում դրանց մեծ մասը Աղետիկոտում երկրաշարժից հետո շատ տրամաբանական պատճառներով 2021-ից 24 թվականներին մենք մեկնարկել ենք եւ ընթացքում են գտնվում 223 դպրոցների կառուցման հիմնանորոգման կամ նորոգման աշխատանքներ, ինչու եմ սա նշում, որովհետեւ 3 տարում միայն ծավալը ահռելի է ավելին քան նախորդ ավելի քան 25 տարիների ընթացքում, ինչը բնականաբար լուրջ կարողությունների զարգացման եւ նաեւ այս ծրագրերի շարունակական որակական բարելավման խնդիր է դնում, սակայն սա նաեւ ցույց է տալիս կառավարության հետևողական քաղաքականությունը ունենալ միասնական ստանդարտ շենքային եւ գույքային առումով, որպեսզի մեր երեխաները մեր երկրի ցանկացած բնակավայրում ունենան նույն պայմանները դպրոց եւ մանկապարտեզ հաճախելու համար եւ այդ պայմանները հնարավորություն ընձեռեն որակյալ կրթություն իրականացնելու։ Ինչպես նշեցի, 223 դպրոցների կառուցման հիմնանորոգման նորոգման աշխատանքներ են ընթացքում, դրանցից 183-ը դպրոցների նոր շենքերի կառուցում է, սա էլ է կարևոր, որ մենք հիմնականում շեշտադրումը դնում ենք ոչ թե վերակառուցման գործընթացի վրա, այլ նոր շենքերի կառուցման, որոնք ամբողջությամբ համապատասխանում են այն չափանիշներին, որոնք որ թե սեյսմակայունության և թե նաև ներառական միջավայրի համար կարևոր են։ Արդեն իսկ աշխատանքները ավարտված են 35 դպրոցներում և նշածս դպրոցների շահառու երեխաների թիվը 223 դպրոցի մասին է խոսքը, 72,000 աշակերտներ են և նրանց թիվը կհասնի շուրջ 100,000-ի, 300 դպրոցների ընդհանուր շահառու սովորողների թվի մասին եմ խոսում, որը մեր հանրապետության սովորողների շուրջ 25%-ն է, ինչը նշանակում է, որ 300 դպրոցների ծրագրի միջոցով մենք հանրապետության շուրջ 25% սովորողների համար ստեղծում ենք բարեկարգ և ժամանակակից պայմաններում սովորելու հնարավորություն։ Ընդ որում, ինչպես արդեն խոսել են, գյուղական բնակավայրերում կկիրառվի կլաստերային կամ կրթահամալիրային մոտեցումը, որը թույլ կտա բարձրացնել ոչ միայն կրթության որակը, այլ նաև արդյունավետությունը։ 500 մանկապարտեզների ծրագրով բոլորովին վերջերս կառավարությունը հաստատեց ծրագրում ընդգրկված 364 նախադպրոցական ուսումնական հաստատությունների ցանկը, որոնցից 157-ում արդեն աշխատանքները ավարտվել են, 14,500 երեխաների մասին ենք խոսում, որոնք արդեն իսկ նոր պայմաններում նախադպրոցական հաստատություն են հաճախում, 207-ը դեռևս ընթացքում են, որոնց շահառու երեխաների թիվը շուրջ 20,800-ն է, և առաջիկայում այստեղ նույնպես աշխատանքները կավարտվեն պլանավորվածի պես,
Եվ պետք է ասեմ, որ ցանկումներ արված են ինչպես առանձին մանկապարտեզներ, այնպես էլ նախակրթարաններ, մենք նաև ամբողջական քարտեզագրում ենք արել նախադպրոցական ծառայություն դեռևս չունեցող բնակավայրերի մասով, որտեւ գիտեք, որ կառավարության կարևոր թիրախներից է, որպեսզի բոլոր բնակավայրերի համար հասանելիություն ապահովենք նախադպրոցական ծառայության 244 բնակավայրերում դեռևս խնդիր ունենք, այս բնակավայրերը դասակարգել ենք, բոլոր այն բնակավայրերը, որտեղ միջև 10 երեխաներ են բնակվում, այստեղ այլընտրանքային ծառայությունների մոդել կկիրառվի կամ տրանսպորտային ծառայության ապահովման միջոցով կապահովի ծառայության հասանելիությունը, 10-ից 50 երեխա ունեցող բնակավայրերում կներդրվեն նախակրթարաններ, 50-ից ավել երեխաներ ունեցող ընդամենը 14 բնակավայր ունենք, որտեղ մանկապարտեզ այս պահին չկա, այստեղ էլ արդեն նախատեսում ենք նոր մանկապարտեզների կառուցում, որը պլանավորված է հաջորդ տարվա պետական բյուջեյով։ Կարևոր եմ համարում ընդգծել, որ բոլոր դպրոցներն ու մանկապարտեզները հագեցվում են անհրաժեշտ գույքով եւ սարքավորումներով, եւ սա նույնպես մեծածավալ աշխատանք է, որը իրականացվում է նախարարության կողմից։ Մեր բարեփոխումները ներառում են նաև միջև 2026 թվականը բոլոր հանրակրթական ուսումնական հաստատություններում ժամանակակից բնագիտական լաբորատորիաներ բացելու քաղաքականությամբ, եւ պետք է ասեմ, որ այս տարվա արդյունքներով մենք արդեն իսկ ունենք 648 դպրոցներ, ինչը կազմում է մեր պետական հանրակրթական դպրոցների շուրջ կեսը, որտեղ արդեն իսկ բնագիտական լաբորատորիաները ձևավորվել են կամ ձևավորման վերջին փուլում են, որովհետև այս պահին դեռևս կան դպրոցներ, որտեղ վերջին վերանորոգման աշխատանքներն են արվում լաբորատոր սարքավորումների մոնտաժման համար, բայց մինչև տարեվերջ 648 լաբորատորիաները ամբողջությամբ կգործեն, եւ այս տարի ապահովել ենք Արագածոտնի, Արարատի, Արմավիրի, Գեղարքունիքի, Լոռու, Կոտայքի, Շիրակի, Սյունիքի, Վայոց Զորի դպրոցների, ինչպես նաև Երևանում եւ որևէ մարզում գտնվող նոր կառուցված կամ վերակառուցված 28 դպրոցների լաբորատոր սարքավորումների մատակարարումը։ Խոշորացավալ մյուս ծրագիրը ակադեմիական քաղաք ծրագիրն է, որ իրականացվում է, եւ 2025 թվականի պետական բյուջեում մենք առանձնացրել ենք առանձին բյուջետային ծրագիր ակադեմիական քաղաքի համար, եւ մեծ թափով շարունակելու ենք ծրագրի իրականացումը, մասնապես գիտեք, որ արդեն իսկ այս տարի ավարտել ենք ակադեմիական քաղաքի հայեցակարգի գլխավոր հատակագծի մշակումը, 25 թվականին արդեն հաստատման կներկայացվի ամբողջական գլխավոր հատակագիծը տեղական օրենսդրության համապատասխան։ Մեկնարկել ենք նաև քաղաքաշինական զարգացման ուսումնասիրության ակադեմիական քաղաքի կառավարման մոդելի մշակման, ակադեմիական քաղաքի տրանսպորտային նախագծի մշակման աշխատանքները միջազգային հեղինակավոր գործընկերների հետ կնքված պայմանագրերով։ 24-ից մեկնարկել ենք նաև ակադեմիական կլաստերների շուրջ բովանդակային աշխատանքների փուլը, ինչի համար բանակցություններ ենք վարել խոշորացման կամ խոշոր եւ բարդ ենթակառուցվածքների կառավարման փորձ ունեցող աշխարհի առաջատար համալսարանների հետ, որպեսզի համակարգեն բովանդակային քննարկումները եւ աջակցեն կլաստերների կառուցվածքի կառավարման համակարգերի, ինչպես նաեւ աշխատակազմի վերապատրաստման ու կրթական ծրագրերի բովանդակության վերանայման ուղղություններով։ Արդեն իսկ ունենք ընկած պայմանագիր Մյունխենի տեխնիկական համալսարանի հետ, Լոնդոնի արվեստի համալսարանի, Լոնդոնի համալսարանական քոլեջի կրթության ինստիտուտի հետ բանակցությունները ամփոփիչ փուլում են, նրանք արդեն ներգրավված են աշխատանքներում, եւ նաեւ ունենք բանակցություններ իսպանական հեղինակավոր համալսարանների, ինչպես նաեւ մեկնարկել ենք բանակցություններ հարավկորեական հեղինակավոր համալսարանների հետ, որոնք նույնպես կմիանան գործընթացին աջակցելու այս ընդհանուր բովանդակային բարեփոխման պրոցեսին։ Պետք է նշեմ, որ ակադեմիական քաղաքի մասով օրենսդրական կարգավորումները ամրագրել ենք նաև բարձրագույն կրթության և գիտության նոր օրենքի նախագծում, որը հասանելի է հանրային հարթակներում եւ առաջիկայում համապատասխան քննարկումների փուլից հետո կներկայացվի ազգային ժողովին։ 25 թվականին կապիտալ ծախսերի մեջ մեծ ուղղություն է նաև մշակութային հաստատություններում մեր աշխատանքը, եւ նախ եւ առաջ կուզեի ընդգծել ժամանակակից արվեստի կամ թատերա համերգային կազմակերպություններում արվող մեր աշխատանքները։ Հաջորդ տարի մենք հնարավորություն կունենանք վերջապես բացել Սոս Սարգսյանի անվան համազգային թատրոնի նոր շենքը, որը լինելու է ամբողջությամբ արդիական պայմաններով ու պահանջներով կառուցված, զրոյից կառուցված թատրոնի նոր շենք, եւ սա կարևոր եմ համարում
տարում, որ պետություն մասնավոր համագործակցությամբ սկսված այս շինարարությունը, տեսնելով մասնավորի կողմից որոշակի դժվարությունները, պետությունը հանձնարար ավարտել եւ վերջացնել եւ միջոցներ հատկացվեցին աշխատանքները ավարտելու համար եւ կարծում եմ Գարնանը արդեն կկարողանանք ներկա գտնվել թատրոնի նոր շենքի բացմանը։ Նաեւ կարեւոր է, որ աշխատանքներ կմեկնարկենք Վանաձորի պետական դրամատիկական թատրոնում, Գորիսի պետական դրամատիկական թատրոնում եւ սա կարեւոր եմ համարում, որովհետեւ մարզային թատրոնների զարգացումը մեր քաղաքականությունների կարեւոր ուղղությունն է, որպեսզի մարզերում մշակութային կյանքը լինի ոչ պակաս ինտենսիվ եւ որակյալ, ինչքան որ մայրաքաղաքում։ Աշխատանքներ են շարունակվելու նաեւ մյուս թատրոնների եւ համերգասրահների շենքերի ուղղությամբ, նաեւ մեծ ծավալով գույքային հագեցում ենք անում եւ այդ գույքային հագեցումն էլ կարեւոր եմ համարում, որովհետեւ լուսաձայնային սարքավորումները, երաժշտական գործիքները օգնում են մշակութային նաև արտադրանքի որակի էական բարձրացմանը։ Հուշարձանների բյուջեն, որը մենք էլի տարիներով, վերջին տարիներով տեսնում ենք, որ շարունակական աճ է գրանցում, մյուս տարվա համար 1.8 միլիարդ դրամ ենք նախատեսել, որը ԵԱՊ-ից ավելին է 24 թվականի արդեն իսկ ռեկորդային գումարի նկատմամբ։ Այս տարի նախատեսել էինք մոտավորապես 1.2 միլիարդ դրամի չափ գումար, բայց եկող տարին մոտավորապես 600 միլիոնով էլ նույնիսկ ավել է լինելու։ Այս բյուջեով իրականացնելու ենք 17 հուշարձանների ամրակայման, նորոգման եւ վերանորոգման աշխատանքներ, ինչպես նաեւ 6 հուշարձանների համար գիտանախագծային փաստաթղթեր են պատվիրվելու։ Ինչպես գիտեք, մեր քաղաքականությունն է հատուկ ուշադրություն դարձնել պետականության խորհրդանիշ հուշարձաններին՝ Ամբերդի ամրոցը, Բերդկունքը, Հորսի պալատը, Օրբելյանների քարավանատունը։ Ամբողջական ցանկը հասանելի է, եթե որևէ հարցադրումներ կլինեն։ Նաև շարունակելու ենք մոդուլային տեղեկատվական կենտրոնների կառուցումը, որոնք ստեղծում են ժամանակակից ենթակառուցվածք, նաև հուշարձանների գրավչությունը բարձրացնելու եւ զբոսաշրջային քաղաքականությունը խթանելու համար։ Կարևոր է, որ պետություն մասնավոր համագործակցությամբ էլ մենք բավականին մեծ թվով հուշարձաններ ենք վերականգնում, 2 հուշարձան այս տարի արդեն կավարտենք, 6 հուշարձանների հետ կապված աշխատանքները կշարունակենք մյուս տարի։ Մարզակառույցները մեր կապիտալ ծախսերի հաջորդ ուղղությունն են, շուրջ 10.5 միլիարդ դրամ է հատկացված այս ուղղությամբ եւ շարունակվելու են աշխատանքները Արթուր Ալեքսանյանի սպորտային համալիրի կառուցման ուղղությամբ։ Մյուս տարվա բյուջեում պլանավորված է նաև Ալբերտ Ազարյանի անվան մարմնամարզության օլիմպիական հերթափոխի մանկապատանեկան մարզադպրոցի կառուցումը, ավարտին կհասցնենք հեծանվային և գեղարվեստական մարմնամարզության օլիմպիական մանկապատանեկան մարզադպրոցները, օլիմպիական հերթափոխի պետական մարզական քոլեջի մարզադահլիճների վերակառուցման աշխատանքները։ Պլանավորված է նաև ստադիոնների հետ մեր աշխատանքը Վանաձորում և Իջևանում ֆուտբոլի մարզադաշտերի կառուցումը UEFA-ի ստանդարտներով։ Գիտեք, եւ այս քաղաքականությունը հայտարարվել է, որ մենք պլանավորում ենք անցկացնել Եվրոպայի ուրեմն առաջնությունը երիտասարդական Վրաստանի հետ միասին, եւ սա նշանակում է, որ համապատասխան ենթակառուցվածքների կարիք ունենք, եւ իհարկե ակադեմիական քաղաքում պլանավորվող ազգային ստադիոնը եւ Վանաձորի եւ Իջևանի ֆուտբոլի մարզադաշտերը գալու են այս ենթակառուցվածքը ապահովելու։ Եկող տարվա բյուջեով պլանավորված է նաև 2027 թվականին Հայաստանի Հանրապետությունում անցկացվելիք ֆրանկոֆոնիայի 10-րդ մարզամշակութային խաղերի անցկացման նպատակով ֆրանկոֆոնիայի ավանի կառուցման շուրջ անհրաժեշտ աշխատանքները։ Մենք մեկնարկել ենք նաև մասնավորի հետ համագործակցությամբ տիպային մարզահամալիրների կառուցման աշխատանքների բանակցությունները, որոնց ձևաչափի շուրջ քննարկումները արդեն իսկ մոտենում են ավարտին, և հաջորդ տարի կկարողանանք փորձարկել նաև այս նոր գործընթացը։ Կապիտալ ծախսերից թույլ տվեք անցում անել մարդկային կարողությունների զարգացմանը և նշել, որ 25 թվականի բյուջեում մեր գերակայությունների շարքում է լինելու վարձատրության, քաղաքականության և մասնագիտական զարգացման խրախուսման մեխանիզմների կիրառությունը բոլոր ուղություններով։ Ես պիտի փորձեմ ավելի արագ խոսքս ավարտել, ներողություն եմ խնդրում, նախարարության աշխատանքների ծավալը շատ մեծ է և կուզեի գոնե մեկ անգամ անդրադարձանել այն ուղություններին, որոնք հատկապես կարևորում ենք։ Ուսուցիչների կամավոր ատեստավորման գործընթացը, ինչպես արդեն նշել ենք, որ այս տարի կկազմակերպվի էլեկտրոնային ձևաչափով, նոյեմբերի 9-ին առաջին ատեստավորման գործընթացն է։
ունենք գրանցված ավելի քան 6000 ուսուցիչներ, արդեն իսկ ունենք 21-ից 23 թվականների ատեստավորման արդյունքում շուրջ 4000 ուսուցիչներ, որոնք բարձրացված դրույքաչափով եւ հավելավճարով աշխատավարձ են ստանում, եւ ինչը կարեւոր է, մենք այս միջոցով կարողացանք նաեւ հնարավորություն ձեռնել բարձրագույն կրթություն ունեցող ուսուցիչներին ատեստավորվել եւ շարունակել իրենց աշխատանքը, եւ ավելի քան 500 ուսուցիչներ այս հնարավորությամբ ոչ միայն իր աշխատանքն է շարունակում, այլ նաեւ բարձրացված վարձատրություն է ստանում։ Մենք ունենք նաև, եթե ցուցանիշները հետաքրքիր են, ապա ակնհայտ է, որ այս պահին արդեն 260-ից ավել ուսուցիչներ ստանում են 400 000 դրամ և ավել վարձատրություն, և նաև բավականին մեծ թիվ են կազմում ուսուցիչները, որոնք ստանում են ուրեմն միջև 300-ից միջև 400 000 դրամ վարձատրություն, և կարելի է ասել, որ սա դեռևս միայն կամավոր ատեստավորման արդյունքները հաշվի առնելով, եթե սրան գումարենք նաև հավելավճարի մյուս համակարգերը, ապա պետք է նշել, որ ուսուցիչների ավելի քան կեսը ստանում են 300 000 դրամ և ավել վարձատրություն։ Մենք նաև այս տարի ներդրել ենք ուսուցիչների հերթական ատեստավորման նոր համակարգ, որի համաձայն գնահատվել է շուրջ 6000 ուսուցիչների մասնագիտական զարգացման կարիքները, և վերապատրաստման համակարգը համապատասխանեցվել է նրանց կարիքներին, հարմարեցվել է նաև նրանց կարիքներին վերապատրաստման շրջափուլը, և սա թույլ է տալու, որպեսզի այս քաղաքականությունը դառնա ավելի արդյունավետ, և մյուս տարվա մասնագիտական զարգացման բյուջեն ուրեմն նախատեսված է հենց այս նոր համակարգի շրջանակներում։ Նոր ընթացակարգով նաև տարակարգի ստացման համակարգերն են փոխվել, 1268 ուսուցիչ ունենք, որոնք տարակարգ են ստանում, և նախատեսում ենք, որ այս ուղղությամբ նույնպես քաղաքականությունը ավելի խրախուսող կլինի, որտև նաև հերթական ատեստավորման արդյունքները կապել ենք տարակարգի հետ, և առավել բարձր մակարդակներում հերթական ատեստավորված ուսուցիչները միանգամից առաջին և երկրորդ տարակարգի հնարավորություն կստանան, ինչը նույնպես կարևոր եմ համարում, որպեսզի տարբեր զարգացման համակարգերը փոխկապված լինեն, և այդ իմաստով նաև ավելի սինխրոն ազդեցություն ունենան համակարգում աշխատանքի վրա։